Աղվան Վարդանյան Պարոն Վարդանյան չեք փոշմանել, չէ՞։ Համեցեք։ Շնորհակալ եմ։ Խորհրդարան, հարգելի քաղաքացիներ, այս կառավարության իշխող քաղաքական այս ուժի բերած ավերները անչափելի են։ Արցախ բանակ սահմաններ արտագաղթ ազատությունների իրավունքների սահմանափակում, ազգային դեմոկրատիական կորուստ, ինքնիշխանության կտրուկ նվազում, պետական համակարգի կազմակերպում, ականջը կանչի Լևոն Տեր-Պետրոսյանի։ Փաստացի, Հայաստանը այլևս ժողովրդավարական, իրավական, սոցիալական պետություն չէ, պարզ, պրիմիտիվ, ոստիկանապետություն է։ Բայց այսօրվա իմ թեման միայն սոցիալականն է, մարդկանց սոցիալական վիճակը, որովհետև այս իշխանությունը ժողովրդին մեդալի պես խփել է դոշին ու ամեն ինչ արդարացնում է ժողովրդի անունով։ Բայց ինչ է անում այդ նույն ժողովրդի ավելի ստույգ Հայաստանի քաղաքացիների համար։ Ասեմ ինչ. Որոշել են հունվարի 1-ից բարձրացնել նվազագույն կենսաթոշակը և նպաստները։ Գիտեք ինչ կան։ 26,500 դրամը դառնալու է 28,600 դրամ։ Տարբերությունը 2,100 դրամ։ Նաև մի քանի սոցիալական փոքր ենթախմբերի եկամուտն է մոտ այդքան ավելանալու։ Սա է սրանց պահած ժողովուրդը։ Ոչինչ, որ տարեկան գնաճը 10%-ից պակաս չի լինելու, ոչինչ, որ սննդամթերքը թանկացել է 16%-ով, բանջարեղենը 64%-ով, ձուն 27%, ձուկը 31%, անասնաֆերմայի խոզի միսը 40%-ով։ Ավելի հասկանալի լինելու համար ասեմ, մոտ 480,000 մեր թոշակառուներից միայն 19,200 մարդու թոշակ է բարձրանալու, այն էլ 2,100 դրամով։ Ակնհայտորեն մեր թոշակառուները, սոցիալապես անապահով խավերը, եկող տարի ավելի վատ են ապրելու, աճելու է աղքատությունն ու ծայրահեղ աղքատությունը։ Սա է մեր քաղաքացիներին սրանց խոստացած ապագան։ Սա է արդարություն, տնտեսական հեղափոխություն, հազար բան խոստացածների վերաբերմունքը մարդկանց հանդեպ։ Միայն մի փաստ արձանագրեմ։ Այս ընթացքում Հայաստանում ավելի քան 2 միլիոն COVID թեստ է հանձնվել, 15,000 դրամով։ Հիմա պարզվում է, թեստի արժեքը առնվազն կրկնակի ցածր կարող է լինել։ Այսինքն մեր քաղաքացիներից 1.5 միլիարդ դրամ ուղղակի շորթվել է։ Վերջին 9 ամիսներին մոտ 100,000 մարդ երկրից մեկներ ու չի վերադարձել։ Բայց իրենք պարգևաճարները շարունակում են ստանալ, իրենց եկամուտները շարունակում են աճել։ Ու սրանք դեռ մտածում են, թե ապագա ունեն։ Կռապաշտները ապագա չեն ունենում։ Առաջարկություն ունեն։ 52% թանկացած սող կերեք ու լաց եղեք ձեր իշխանության վրա։ Շնորհակալ եմ։